Maxain Nutian Antamaxel Chiva, Tangu Marto Kairen Nikarka Vichaka, Rusastani Maxain Federal Zaraitan Recover, Andrei Peliani Nova, Haita Arele, Teterecatuțian Pohanakman Hartum, Hastani Hetka Lesvakan Hantish. Haita Arutian Hetka Fats, Kartumen, vor Anhajo Haita Arutian Risharkin Piti Dasenk, Hastani Handra Petuțiuna, Unii Andrajește, Bavarar Kanakuțian, Ruserenei, Imatuțian. Am apătat ca masna getner. Hanna pe tacan pat ca mavore pandume, hai să nu pe tacan lezun ca mâna haerene. Și aranguțean ergați să zice ce avat o mișhanuțeană, n-a hișest megaza în paimana ghire, vor of gaza mug, n-am buciuțeam tărveț rusastani. Vă rog ce misură, galuian irabicea, că ora se luând de haeren lezuf, menac menkengur. Aintech, hosumeng, e vgazahnere, e belarusnere. Ռուսերենը խոսում, փաստաշրջանառությունը ռուսերենն է, այդ երկրներում պետական լեզուն ռուսերենն է, որպեսզի մենք համահունչ լինենք, անհրաժեշտ է ռուսերեն լեզվի անցնել։ Մենք դեմ ենք օտարալեզու դպրոցների վերաբացմանը քաղաքացիական նախաձեռնության անդամ Արմեն Հովանեսյանը հայտարարում է, մեր երկրում պետք է լինի հայերենի բացարձակ գերակայություն։ Եթե այնուամենայնիվ ռուսերենը ճանաչվի երկրորդ պետական լեզու, նախաձեռնությունը կդիմի պայքարի հնարավոր բոլոր միջոցներին։ Թող իրենք իմանան, որ Հայաստանում կան հազարավոր մարդիկ, որոնք դա երբեք դրա հետ չեն համակերպվի։ Իսկ լեզուն հայրենիք է պետություն և լեզվակաղաքականություն խորագրով, հայ հեղափոխական դաշնակցության կազմակերպած քննարկմանը հայտարարվեց, որ հայրենն արդեն բոլոր ոլորտներում, հատկապես դպրոցում, մտահոգիչ կարգավիճակում է։